Հայօգնության ֆոնդի նախաձեռնությամբ Վանաձորի համայնքապետարանի աջակցության և բարերար Գուրգեն Եկարյանի նվիրատվության շնորհիվ Վանաձորի Ստեփան Աղաջանյանի անվան գեղարվեստի դպրոցը վերակառուցվեց և վերաբացվեց։ Մեր ծիս Արոգա Մատյանը շատ հետաքրքիր մի դրվակ է իր մեջ ներառնում, ասելով, եթե Աստված շինի այդ կառույցը, բոլոր շինարարների և մարդկանց ջանքը, եռանդը ընդունայն է, հետևաբար այս կառույցը արդեն պատրաստ է, սպասում է իր այցելուներին, հետևաբար Աստված օրհնել է այս կառույցը։ Սա ավելին է, քան բարեգործություն է, որովհետև դուք նոր շունչ եք հաղորդել կրթամշակույթային մի օջախի, որը ունի ավելի քան 65 տարվա փառավոր պատմություն։ Նկարիչների և քանդակագործների այս փաղանգը, որ այսօր ունենք, պարտական ենք հենց այս դպրոցին ու նրա նվիրյալներին։ Վերակառուցումից հետո այն իսկապես առանձնահատուկ է դարձել, որովհետև իր ձևով, գույներով, լուծումներով առանձնանում է և վստահ է, որ դառնալու է Վանաձորի ամենասիրված մշակութային օջախներից մեկը։ Նոր լուծումները հնարավորություն են տալիս ոչ միայն դասարաններում աշխատել, այլև ցուցադրել աշխատանքները նախասրահում։ Վանաձոր քաղաքի գեղարվեստի դպրոցի շենքը կառուցվել էր 1957 թվականին։ 67 տարվա պատմություն ունեցող շենքն անմխիթար վիճակում էր։ Հայօգնության ֆոնդի միջոցով կատարվել է հիմնահատակ վերանորոգման, կահավորման, շրջակայքի բարեկարգման և դպրոցի երկրորդ հարկի սրահի կառուցման աշխատանքներ։ Վերակառուցումից և վերազինումից հետո դպրոցն ունի ստեղծագործելու և ուսումնառության համար բոլոր անհրաժեշտ պայմանները։ Կարծում եմ, որ անձի զարգացման համար, բացի հանրակրթական դպրոցից, շատ այլ հնարավորություններ պետք է տրվեն, և սա այդ հնարավորություններից մեկն է։ Այսինքն երեխաները գեղեցիկ արվեստների հետ շփվելով ևս ձևավորվում են որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ և աշխարհի քաղաքացիներ, կրթված, զարգացած, գեղեցիկ արվեստները հասկացող, այդ արժեքները գնահատող սերունդ կդաստիարակվի այստեղ։ Շինարարական աշխատանքները տևել են մոտ 1 տարի։ Արդյունքում դպրոցն ունի գծանկարի, գեղանկարի, քանդակի, դեկորատիվ արվեստի և գրաֆիկայի հարմարավետ դասասենյակներ, պրակտիկ և տեսական պարապմունքների համար։ Իսկ նորակառույց սրահում կարող են կազմակերպել ցուցադրություններ, համերգներ և արվեստին նվիրված հանդիպումներ ու քննարկումներ։ Մինչև վերանորոգումը դպրոցն ունեցել է 120 սան։ Այժմ այդ թիվը կարող է կրկնապատկվել։ Պայմանները ոչ բարով վիճակ էր, հատակները արվել էին հապճեպ, թաց փայտերով, որոնք հետագայում սկսել էին քտել, սենյակներում ծառեր էին աճում երբեմն, իսկ արդեն նորոգումից հետո տեսնում ենք պայմանները լրիվ այլ են, ամեն ինչ հրաշալի է, ունենք հրաշալի ցուցասրահ, ունենք հրաշալի պայմաններ, որոնք մինչ այդ չեն եղել և շատ ծնողներ իրենց երեխային չեն բերել այս դպրոց։ Այժմ ճիշտ հակառակը։ Դպրոցում սաները սովորում են գծանկար, գունանկար, արվեստի պատմություն, քանդակագործություն։ Այստեղ ձեռք են բերում նոր գիտելիքներ, նոր հմտություններ, նոր ընկերներ։ Ծանոթանում են նկարչության գաղտնիքներին և ազատ են ստեղծագործելու մեջ։ Նոր շենքային պայմանները ավելի մեծ հնարավորություններ են տալիս երեխաներին։ Շենքը շատ է փոխվել, ավելացել է երկրորդ հարկը, դասասենյակները նույնպես ավելի են շատացել, եթե այն ժամանակ կարող էինք նույն դասը մի քանի դասասենյակ, մեկ դասասենյակում անել, հիմա յուրաքանչյուր առարկա ունի իր դասասենյակը, սանհանգույցն էլ է վերանորոգվել, ավելի հարմար է մեզ համար։ Միջավայրը մեզ կտրամադրի ավելի հետաքրքրությամբ այստեղ սովորել։ Առաջվա դպրոցից ավելի շատ էր դուր գալիս, քանի որ ավելի նկարչության մոտ էի զգում, շատ այդ արհեստանոցի նման էր, հիմա էլ ավելի զարգացած են, Ամերիկայի դպրոցներին է շատ է նման, այսպես ասեմ։ Հիմա էլ է շատ, ամեն ինչը բոլորիս հասանելի է, հիմա սա իմ տունն է, երկրորդ տունն է նկարչության այս դպրոցը։ Դպրոցի վերակառուցումը նախաձեռնելու, ֆինանսավորելու և իրականացնելու համար Լոռու Մարզպետի և Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատարի կողմից Գուրգեն Եկարյանին և Արտով Օրփերյանին հանձնվեցին շնորհակալագրեր։ Բացման արարողությունից հետո բարերարների հետ իրականացվեց ծառատունք։ Աշխան Սուքեսյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանակ։